խորհրդարանի մեկնարկից առաջ ոնց որ թե հանդիպում արդեն ֆրակցիայով ունեցել եք, որոշում ունեք արդյոք ում եք առաջադրելու փոխնախագահի պաշտոնի համար և հանձնաժողովների նախագահների հետ կապված։ Ընդհանուր այո, այո, ունենք պատկերացում։ Վերջնական որոշումը տեղի կունենա հենց նիստից, ազգային ժողովի նիստից մի քանի ժամ առաջ ընդհանուր խմբակցության հանդիպման, այդպես է պրոցեսը, դրանից հետո հանդես կգանք հայտարարությամբ։ Կան, օրինակ, կա մի քանի դիրքավորված ուղղություններ, որը վերահսկման համար բավական կարևոր է։ Դրանք հնարավոր է մենք վերահսկողության ֆունկցիա ունենալու համար իրանց գործերին հնարավոր է դիտարկենք վերցնել, բայց չեմ ուզում արտը։ Հանձնաժողովներից առաջնահերթությունը որոնք կլինեն։ Եթե ես այսօր ասեմ հանձնաժողովներից մեր համար առաջնահերթությունը, իրենք այդ հանձնաժողովը կվերցնեն։ Այդ իսկ պատճառով իրավականը վերցնեն և պաշտպանությունը սկզբից հայտարարել են։ Խոսում նման տրամադրություններ։ Եթե հայտարարություն լիներ, եթե հայտարարություն լիներ, կասեմ։ Այնպիսի հանձնաժողովներ պետք է լինի, որ վերահսկի իրանց գործողությունները։ Եվ պարոն Կարապետյան, Ոչ։ Իսկ պարոն Կարապետյան, երեկ նաև վարչապետը անդրադարձավ Մուղանի Դռնյանին, կապված Հեծի և կառավարության արբիտրաժի հետ, մեղադրելով, որ ասելով, որ ձեր մարդն է եղել այնտեղ, մարդ չէ Դռնյանի։ Ես չգիտեմ ով է մեր մարդը եղել, մեր մարդը մեր հայրենակիցներն են բոլոր։ Բոլոր հայրենակիցները, ովքեր ունեն պատիվ, ովքեր ունեն կամք, իրեն չէ ասելու, բոլորն է, մենք բոլորս իրար համար կարևոր լավ մարդիկ ենք։ Թող անուն չդնի մարդկանց, այդ մարդիկ, յուրաքանչյուր մարդ։ Ես իրա մասին առաջի անգամ լսել եմ, երբ որ ինչքան հիշում եմ, հենց նույն երկրի վարչապետը հանդես էր եկել հայտարարությամբ, հա, որ համաձայն չէր, թե այսպիսի բան էր տեղի ունեցել։ Այդ մարդու մասին ես լսել եմ այդ ժամանակ առաջի անգամ, որ մարդը համաձայնություն չի տվել իրավական ապօրինի գործընթացների։ Դե ասում է, պետք է պարզել, հասկանալ ձեր հետ։ Պետք է պարզել, այո, այո, պետք է պարզել այս քննությունները, այս բոլոր քրեական գործերը իրա հետ ինչ կապ ունի, իրա ուղղորդման հետ ինչ կապ, պետք է պարզենք այս բոլորը։ Պետք է պարզենք, թե ինչու է գործ սարքում։ Որ եթե ուսումնասիրություն լինի, իրավաբանները ոչինչ չեն գտնի Կարապետյանների և Դրմեյանի հետ։ Կարող են հազարավոր մարդկանց նայել, չգիտեմ, ասենք, Հայաստանը փոքր երկիր է, բայց մեր հետ կապված ես առաջի անգամ այդ մարդկանց մասին, այդ հետո իհարկե միասնության թևերով, ինչքան իմացա, թեկնածու էր, մի քանի անգամ պրոցեսների ժամանակ քաղաքական հանդիպել ենք, ոնց որ չենք խոսել իրենց հետ, առանձնազրույց չենք ունեցել, բայց պարոն Թաթոյանին տեսել եմ, ինքն էլ հետն է եղել։ Պարոն Կարապետյան, մի։